ու ինքը կամ չզարգացնի։ Եթե ինչ որ տեղից կտրում ես ու ինքը աճելու հնարավորություն ունի, դա անիմաստ բան է։ Փաշինյանի հերացման պահանջում ռեակցիաները հիմա ինչու՞ դուքները չեք նախաձեռնում որևէ գործողություն։ Մեր հիմնական խնդիրներից մեկն էլ կայանում է նրանում, որ փոխարենը համախմբեն ամեն մեկը ինչ որ բան նախաձեռնում է, եւ դրանում մեր նաեւ քիչ ուժերը փոշիացնում են։ Ես պատրաստ եմ կամայական ուժ, որը ի նպաստ երկրի գործանում կողքին կանգնելու։ Դուք պատրաստ չեք ձեր շուրջը համախմբել։ Իմ ուժը պատրաստ եմ համախմբել կամայականին։ Պահաճատեն, եթե մեր զինված ուժերը 3-րդ բանակային կորպուսն է հաշվում, եթե օրինակ հետ քաշեն ԱԱՑ սահմանապահներ այնտեղ տեղակայվեն եւ այսպես էս խաղության դաշրջանի քողի տակ, հա, ինչ վտանգների արժեվ է կանգնելու Տավուշի բնակչությանը։ Նայեք, նախ այն, որ մեր պաշտպանության հիմքերը տեղամասում ընդհանրապես քանդվում են, այսինքն այն ճեղքվածքը, որ հատուկ օպերացիա պետք է մշակվի, որպեսի կայուն շարասունավորված պաշտպանության մեջ առաջացնելու համար ունենան, մենք առանց որևէ բանի առաջացնենք։ Երկրորդ խնդիրը, Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերը 2000-ականների սկզբից ու սահմանապահ զորքերը գրեթե չեն տարբերվում սպառազինության սահմանապահ զորքերը, նույնիսկ շատ բաներով ավելի լավ են, քան զինված ուժերը։ Ես հատուկ ստորաբաժանորի կամ հատուկ գործողությունների ուժերի մասին չեմ խոսում, իսկ մեր սահմանապահ զորքերը ես շատ բաներ չբացեմ, այսինքն ուժերի հարաբերակցությունը պետական սահմանի, թեկուզ այսպես վերցնենք, պահպանության հարցում շատ-շատ վատ է մեր համար։ Պաշտպանությունը նաև ասում են, որ մենք ոչ մի հայկական տարածք չենք տալիս, դրանք ադրբեջանական են եւ պետք է վերադարձվեն, զիջվեն եւ այլն։ Իսկ եթե ես ձեզ ասեմ Երևանը ադրբեջանական է, ինչպես կընդունեք։ Դե նույն ընդդումով կարող են վաղը Երևանը հանձնել եւ ասել, մենք ոչ մի հայկական տարածք չենք տալիս, սա իրենցն է։ Երեկո Ալիևի հայտարարությունը հետագա Վարդենիսի 10 գյուղերի հետ կապված այլուն ապացույց։ Ալիևը այսօր նաեւ Զանգեզուրի միջանցքում հարցում է։ Ալիևը ինչ պահանջուզի կդնի եւ այս երբ շարունակության դեպքում կհաստատի։ Պարոն Խաչատրյան, այլ իշխանության պարագայմես գործընթացները հնարավոր է կասել։ Այլ իշխանությունը այդտեղ կարևոր չի, մտածողությունը, մոտեցումները, պատկերացումներն են կարևոր։ Եթե գա այս իշխանության գործընթացը շարունակող իշխանություն, ի՞նչ տարբերություն։ Ասում եմ, չտանք պատերազմ կլինի։ Տան չի լինի։ Ես իշխանության ներկայացուցիչ չեմ։ Չի ողորմ։ Որանալ եմ։